Նախորդ շաբաթ հայտնի դարձավ, որ հունիսի 20-ի խորհրդարանական ընտրություններին մասնակցության հայտը ներկայացրել 27 քաղաքական ուժ։ Սակայն այս ուժերից ընդամենը մի քանիսն են, որոնք կարող են հստակ ներկայացնել վաղվա Հայաստանի իրենց տեսլականը։ Մեկը մտադիր է մեր սահմաններին ռուսական դրոշներ կանգնեցնել, մյուսը ռուսական նոր ռազմաբազա ստեղծել, այն մյուսը ռուսաստանի հետ ռազմական համագործակցության նոր համաձայնագիր կնքել, կարծես եղածը բավարար չէ։ Կան նաև ուժեր, որոնք իրենց հայացքն ուղղել են դեպի արևմուտք և ներկայիս վիճակի հանգուցալուծումը տեսնում են բալանսավորված արտաքին քաղաքականություն վարելու համատեքստում։ Չեն կարող չնկատել քաղաքական այն ուժերի առկայությունը, որոնք իրենց հաջողությունը փորձում են կառուցել միմիայն ներկայիս իշխանությանը սևացնելու նրանց դավաճանության մեջ մեղադրելու ճանապարհով։ Այս օրերին վարչապետ պաշտոնակատար Նիկոլ Փաշինյանը այցելում է քաղաքացիական պայմանագիր կուսակցության տարածքային գրասենյակներ, հանդիպում իր համակիրներին, նաև մարզային այցելություններ իրականացնում, ներկայացնելով երկրի վիճակն ու հետագա անելիքները։ Այս հանդիպումներին նա բնականաբար անդրադարձավ նաև իրեն դավաճանության համար մեղադրողներին, ասելով. 98 թվականից մինչև 2008 թվականը Ադրբեջանին ինչ պետք է աղել ստանալ բանակցային սեղանի շուրջ Ռոբերտ Քոչարյանը նրանց տվելը։ Առաջինը Ղարաբաղը բանակցային սեղանից դուրս թողնելը, դա եղել Ադրբեջանի երազանքը եւ գերագույն նպատակներից մեկը։ Ռոբերտ Քոչարյանը Հայաստանի նախագահի պաշտոնը բռնազավթելով Ղարաբաղին դուրս է թողել բանակցային սեղանից։ Երկրորդը տարածքների փոխանակման կոնտեքստում Ռոբերտ Քոչարյանը ստեղծել է մի այնպիսի բանակցային բովանդակություն, որով Ադրբեջանը հասել է իր երկրորդ երազանքի։ Դրանով արձանագրվել է, ձևավորվել է բանակցային մի բովանդակություն, համաձայն որի Շուշին, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզից անջատվում է և դրվում է, ինչպես իրենց ժամանակ արտաքին գործերի նախարարներ ասում, օկուպացված տարածքների շարքը։ Սա երկրորդ անգնահատելի երազանքն ա եղել Ադրբեջանի համար։ Երրորդը՝ Մեղրիի փոխանակման ծրագիրը, որ Ռոբերտ Քոչարյանը իրա ձեռքով, տվյալ դեպքում պետք է ասել իրա կոտրած ձեռքով տարել է Հայաստանի անվտանգության խորհրդի նիստում դրել է քննարկման։ Եվ Վազգեն Սարգսյանն ու Կարեն Դեմիրճյանը փաստորեն ստացվում է, որ իրանց կյանքի գնով Մեղրին փրկել են։ Ես հույս ունեմ, ես սպասում եմ հունիսի 18-ին բոլոր կուսակցությունների առաջին ավարների բանավեճա կազմակերպում, ես հույս ունեմ, որ և Լևոն Տեր-Պետրոսյանը և Ռոբերտ Քոչարյանը կգան և մենք դեմ դիմաց կկանգնենք և ժողովրդի առաջ ես ամեն ինչի մասին կխոսա։ Եկեք կանգնենք իրար առաջ և տենենք ով է դավաճանը։ Չնայած Նիկոլ Փաշինյանը հույս ունի, որ նրանք բանավեճից չեն հրաժարվի, սակայն այս հայտարարությանն անմիջապես հետևեցին հատկապես Հայաստան Դաշինքի ներկայացուցիչների հայտարարությունները, Բաթայի դավաճանի հետ բանավիճելու մտադրություն չունեն։ Նկատենք, որ Փաշինյանին դավաճանության համար մեղադրող ընդդիմադիրները պատերազմի ավարտից մինչ օրս որևէ փաստ, որևէ տեղեկություն չեն հրապարակել, որը կարող է ապացուցել նրա դավաճան լինելը։ Ինչպես ասում են, լեզվի տակ ոսկոր չկա, ով ինչ ուզում, երբ ուզում, հայտարարում է։